Երևանն արդեն քաղաքապետ ունի։ Երևանի ավական ունիստում այսօր հանրապետական խմբակցության ղեկավար Դերենիկ Դումանյանը քաղաքապետի պաշտոնի համար առաջադրել է Տարուն Մարգարյանի թեկնածությունը։ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը որևէ մեկի թեկնածությունը չի առաջադրել եւ պաշտպանել է Տարուն Մարգարյանին։ Փակ գաղտնի քվեարկությանը մասնակցել է Երևանի ավականու 49 անդամ։ Բոլորը կողմ են քվեարկել եւ ձայների բացարձակ մեծամասնությամբ Երևանի քաղաքապետ է ընտրվել միակ թեկնածու քաղաքապետի պաշտոնակատար Տարուն Մարգարյանը։ Նոր քաղաքապետը շնորհակալություն է հայտնել իրեն վստահելու համար, խոստանալով հետևողական աշխատանքի արդյունքում եւ ավականու անդամների ակտիվ մասնակցությամբ լուծել մայրաքաղաքի խնդիրները։ Վստահ եմ, որ մեր միասնական թիմի ուժերով մենք կարողանանք մեր Երևան քաղաքի եւ Երևանցու այն խնդիրները, որը մեր առջեւ դրված է, կատարենք եւ մեր հիմնական ծրագրերի հիմքը լինելու է 2009 թվականի ավականու ընտրություններին մեր նախընտրական ծրագիրը, որը մենք միասին պետք է կյանքի կոչենք եւ հասնենք բնական ավարտին։